Շարունակում ենք հետևել գլխավոր իրադարձությունների զարգացմանը, բարյորդ տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, թե ինչ իրադարձություններ են նախորդել մեր այս թողարկմանը, քիչ անց կտեղեկացնեմ. Ինչպես եւ սպասվում էր, իշխանությունը ընդդիմության խորհրդարան վերադառնալու եւս մեկ շանս տվեց։ Այսպիսով ընդդիմադիրներին պատգամավորական մանդատի զրկելու հարցով իշխող ուժը չի դիմի սահմանադրական դատարան։ Ազգային ժողովի խորհրդի նիստից հետո երեք փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը սակայն հայտնել է, որ եթե բացակայությունները եւ ընդդիմության այս վարկագիծը շարունակական լինի, հաջորդ նստաշրջանին իշխանությունը կհիշի այս օրակարգ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատն ընդունել է 2023 թվականի ֆինանսական տարվա համար ազգային պաշտպանության ակտի փոփոխությունները։ Դրանք ներառում են Ադրբեջանի ռազմական հանցագործությունները հետաքննելու պահանջ, հայ ռազմագերիներին անհապաղ ազատ արձակելու կոչ, ինչպես նաև Թուրքիայի ամերիկյան F-16 գործանիշների և դրանց արդիականացման փաթեթների վաճառքի սահմանափակում։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպումներ է ունեցել Սենատի անդամ Քրիս Վան Հոլենի և Ներկայացուցիչների պալատի անդամ Բարբարա Լիի հետ։ Սենատոր Վան Հոլենի հետ հանդիպման ընթացքում դեսպան Մակունցը ներկայացրել է տարածաշրջանային զարգացումների շուրջ Հայաստանի դիրքորոշումը։ Նա անդրադարձել է 44-օրյա պատերազմից հետո ստեղծված հումանիտար խնդիրներին և ընդգծել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և պատանդի կարգավիճակում գտնվող քաղաքացիական անձանց հարինադարձման կարևորությունը։ Արդեն կոնգրեսական Լիի հետ քննարկվել է հայ-ամերիկյան հարաբերությունների հետագա ընդդայման ուղղված համատեղ ջանքերը։ Հայաստանի քնչական կոմիտեն մամուլի հրապարակումներից հետո է միայն մանրամասներ հայտնում Խաչիկ գյուղի բնակչի անետասման առևանգման դեպքի մասին։ Ըստ այդմ, Վայոց ձորի մարզի Խաչիկի բնակչին 3 ադրբեջանցիներ իր կամքին հակառակ տեղափոխել են Ադրբեջանի Նախիջևան ինքնավար մարզ հունիսի 3-ին։ Ըստ կառույցին, նա բոխի հավաքելու նպատակով միայնակ գնացել է գյուղի և Ադրբեջանի սահմանակից Ջեղացի ձոր կոչվող տարածք, որտեղ էլ նրան են մոտեցել ինքնությունները դեռևս չպարզված ադրբեջանցիները։ 2 օր առաջ, հունիսի 12-ին, նրան վերադարձրել են։ Նշվում է նաև, որ բնակչի անհետացման մասին եղբայրն է ազանգել, որից 10 օր անց դատախազությունում քրեական գործ է հարուցվել։
Քնչական կոմիտեում իրականացվում են քնչական գործողություններ պարտադիր ժամկետային զինծառայող Արսեն Արմենի Մանուկյանի մահվան հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով 3 ժամը 10:25-ի սահմաններում Սիսիանի զորամասում պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Արսեն Մանուկյանը մարտական դիրքում դիտորդի պարտականություններն իրականացնելու ընթացքում իրեն ամրակցված ինքնաձգից իրեն հասցրել է մահացու հրազենային վիրավորում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նամակ է հղել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, հայտնել, թե Բաքուն մտադիր է Երևանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել։ Իր նամակում Ալիևը նշում է. Հավատում ենք, որ Ֆրանսիան արժեքավոր ներդրում կունենա Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստման գործընթացում մեր ներկայացրած 5 սկզբունքների հիման վրա, հենվելով միջազգային իրավունքի վրա, ասել Ալիևը Մակրոնին։ Ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանն էլ առաջին լրատվականի եթերում նշել է, թե Բաքուն ամենևին էլ ցանկություն չունի խաղաղության պայմանագիր ստորագրել Հայաստանի հետ։ Խաղաղությունը դոմինանտ Ադրբեջանով տարածաշրջան ունենալն է Իլհամ Ալիևի համար։ Այսինքն, երբ որ մի իրավիճակ, որտեղ Ադրբեջանը լինում է դոմինանտ, գերիշխող պետություն Հարավային Կովկասում և Հայաստանը լինում է սպասարկող պետություն, client state, սպասարկող պետություն Ադրբեջանի համար, որը իրականացնում է ամեն ինչ ու այնպես, ինչպես որ Ադրբեջանը դա ցանկանում է, որևէ կերպ չի հակասում Ադրբեջանի շահերին, իսկ Ադրբեջանի շահերը տրամագծորեն հակասում են Հայաստանի ու հայության շահերին ընդհանրապես, այդ թվում ի մասնավորի Արցախում բնակվելու և իրավունքի և անվտանգության իրավունքի շահերին, Հայաստանի Հանրապետությունում նաև, որովհետև տեսնում ենք Խաչիկում են կրակում, տարբեր այլ տեղերում են կրակում Հայաստանի Հանրապետության տարածքում, տարածքներ են շարունակում օկուպացված պահել, սա իր մյուս հանգամանքը։ Այսինքն, ինչպիսի պայմաններում է Իլհամ Ալիևը խոսում խաղաղության մասին, երբ որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի տարածքներ պատերազմից հետո, մասնավորապես 2021 Գարուն Աշուն ժամանակահատվածում, երբ որ ադրբեջանական զորքերը մտնում են Արցախի Փարուխ գյուղը, ի խախտում են նոյեմբերի 9-10-ի այդ տարության և հետագա պայմանավորվածությունների, փակում են, անջատում են գազը, պարզ այս նոր հայտարարությունը տարածվեց, առևանգում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի Խաչի գյուղից, սահմանամերձ շրջանից, կրակում են Ելփինում քաղաքացիական մեքենայի վրա եւ այլն, այսինքն ուժի գործադրման պայմաններում և շարունակում են շատ ամենակարևորներից մեկը նաև Բաքվում նաբար պահել հայ ռազմագերիների։ Այդ թվում թե մինչև նոյեմբերի 9-ը, երկուսը մինչև նոյեմբերի 9-ը, թե նոյեմբերից ինձ հետո Խծաբերդի ընդհաղերի օկուպացիայի շրջան։ Այս պայմաններում հասկանալի է, որ որևէ խաղաղության մասին խոսք չի կարող գնալ, սա խոսք է գնում ադրբեջանական շահերը պարտադրելու մասին։ Բաքվի բռնապետը հերթական անգամ չի խոշում պետական մակարդակով պատմությունը խեղաթյուրելու և խմբագրելու փորձերից։ Այսպես Ալիևը հրամանագիր է ստորագրել պետական մակարդակով նշելու գոյություն ունեցած Երևանի պետական ադրբեջանական դրամատիկական թատրոնի 140-ամյակը։ Հրամանագրում առկային ոչ միայն պատմության բազմաթիվ խեղաթյուրումներ, այլև փաստացի տարածքային հավակնություններ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ Գալիք տարի Հայաստանը ծրագրում է դիվանագիտական գրասենյակ բացել Կիպրոսում, որը կներկայացվի հայ դիվանագետի կողմից, այս մասին կիպրական հեռուստաընկերությանն ասել է դեսպան Տիգրան Մկրտչյանը, հույս հայտնելով, որ մոտ ապագայում նաև Կիպրոսը դիվանագիտական գրասենյակ կբացի Հայաստանում։ Պետեկամուտների կոմիտեն օրերս Հայփոստի փոխանակման կենտրոնի Մաքսեին հսկողության գոտում Մաքսեին Զենման է ենթարկել Հայաստանից Իրանի քաղաքացու անունից Ավստրալիա արտահանվող միջազգային փոստային առաքանին, հայտնաբերվել է շուրջ 6 կիլոգրամ ընդհանուր քաշով գունավոր նախշերով 7 անթև բաճկոն։ Այդ բաճկոնների ներքին մասերում առկա սպունգանման զանգվածները ներծծված են եղել ափյոն տեսակի թմրամիջոցի շականակագույն փոշենման զանգվածներով, որոնց փաստացի քաշը կազմել է շուրջ 2.5 կիլոգրամ։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը 3-վա համեմատ անփոփոխ է, 1 դոլարը գնում են առավելագույնը 417 դրամով, վաճառում 432 դրամով, 1 եվրոյի արկը 415 դրամ է, վաճառքը 445, ռուսական 1 ռուբլին գնում են 6.66, վաճառում 7.65 դրամով։ Քիչ անց տարածաշրջանային լուրերն են։
Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը Երևանից հետո այցելել է Բաքու, այսօր առավոտյան նրան ընդունել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հանդիպան այլ մանրամասներ դեռևս չեն հաղորդվում, ըստ փորձագետների Կլարի այցի հիմնական շարժառիթը Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի եւ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի դեռևս նախորդող ամիսներին չկայացած հանդիպումն է եղել։ Չեղարկված հանդիպումը եւ եւս մեկ բարձր մակարդակի հանդիպում կազմակերպելու նպատակով է Կլարը տարածաշրջանում։ Բրյուսելի միջտորթության փոխվարչապետների հերասխում հանդիպումից հետո այլ հանդիպում տեղի չի ունեցել եւ Եվրամիությունը փորձում է երկու երկրների ղեկավարների նոր հանդիպում ըստայության պլանավորել Բրյուսելում։ Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայիլ Բոչարնիկովը 3 այցելել է հայկական Շուշի։ Ռուս դիվանագետին ուղեկցել է Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Պոլատ Բյուլբլոգլուին։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների Միխայիլ Բոչարնիկովի այցի մանրամասները կհրապարակվեն ավելի ուշ։ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի նախագահ փոխծովակա Լալի Շամխանին էլ ժամանել է Ադրբեջան, որտեղ կհանդիպի Ադրբեջանի նախագահի բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ, քննարկելու երկկողմ և տարածաշրջանային օրակարգը։ Նշենք, որ այս այցը ադրբեջանական կողմի հրավերով է եղել և օրեր առաջ է Լալի Շամխանին Երևանում էր, որտեղ հանդիպել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, անվտանգության խորհրդի քարտուղարի հետ, և Փաշինյանի հետ հանդիպանը նա ընդգծել էր, որ Իրանն անընդունելի համարում տարածաշրջանում աշխարհքաղաքական իրավիճակի փոփոխության որևէ փորձ։ Ադրբեջանի գլխավոր դատախազության տարածած հաղորդագրության համաձայն ադրբեջանական բանակի զինծառայող Ռուսլան Մանավզադեն մահացել է ինքնաձիգով գլխին հասցված կրակոցի հետևանքով, փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու հոդվածով, թե որտեղ և ինչ հանգամանքներում է տեղի ունեցել միջադեպը, գերատեսչությունը չի հստակեցնում։ Թերանը Մոսկվայի հուսալի գործընկերնը հայտարարությունը տարածել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Բոգդանովը, նա նշել է, որ Ռուսաստանը մտադիր է մեծացնել Իրանի հետ համագործակցությունը։ Իսկ Միացյալ Նահանգները Թուրքիայից պահանջել է խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ հանուն F-16 գործանիշների գնման, քանի որ Վաշինգտոն իր ռազմական տեխնիկան կվաճառի միայն այն երկրներին, որոնք իսում են նահանգների արժեքները։ Այս մասին ասել է Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը։ Ֆրանսիան պետք է մոբիլիզացվի, որպեսզի նախապատրաստվի էներգիայի անբավարարության հավանական սցենարին այս աշնանը, հայտարարում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, դրա համար մեղադրելով Ռուսաստանին, որը ըստ նրա Ուկրաինայի հետ պատերազմում որպես զենք օգտագործում է դեպի Եվրոպա մատակարարումների կրճատումը։ Մակրոնն ասել է, որ այդ մոբիլիզացիայի մի մասը ենթադրում է ֆրանսիացի սպառողների և ձեռնարկությունների սպառման կրճատում։ Նախագահը խոստացել է էներգիայի սպառումը սահմանափակելու մանրամասն ծրագիր ներկայացնել առաջիկայում։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Ջանետ Յելենը հայտարարել է, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից Ուկրաինայի դեմ սանձազերծված պատերազմը բացասական հետևանքներ է ունենում ամբողջ աշխարհի վրա, և որ ռուս պաշտոնյաների համար տեղ չի լինելու այս շաբաթ անցկացվելիք մեծ քսանյակի հանդիպման ժամանակ։ Յելենը կոչ արել միջազգային հանրությանը պատասխանատվության ենթարկել Ռուսաստանին։ Եվրոպայում էլ քաղաքական կենաստներն են քաղցրանում, Իտալիայի նախագահ Սերջիո Մատարելան չի ընդունել վարչապետ Մարիո Դրագի հրաժարականի առաջարկը, 3 հրաժարականի մասին հայտարարել էր Դրագին, որին նախորդել էր Իտալիայի սենատում կառավարության անվստահության քվե հայտնելու քվեարկությունը։ Քիչ անց կծանոթացնեմ նաև զարգացումներին ռուս-ուկրաինական ճակատում։
NATO-ն այժմ փորձում է ավելացնել Ուկրաինայի ռազմական օգնությունը, դաշինքին, սակայն նրա անդամակցության հարցը դեռևս չի դիտարկվում, Եվրախորհրդանում հայտարարել է Յենս Ստոլտենբերգը։ Նա շեշտել է, որ դաշինքն Ուկրաինական հակամարտության կողմ չէ և նոր սրացումներ թույլ չի տա։ Ստոլտենբերգն անդրադարձել է նաև հակառուսական պատժամիջոցներին Եվրամիության երկրներին հորդորել չբողոքել, մեջբերում եմ։ Այո, պետք է վճարել պատժամիջոցների հետևանքների Ուկրաինային ռազմական մարդասիրական օգնության համար։ Պետք է պատրաստ լինենք, որ այս ամենը երկար տևի, ասել է Պաշտոնյան։ Նա մտահոգություն է հայտնել, որ եթե Ռուսաստանը հաղթի, արևմուտքն ավելի խոցելի կդառնա։ Ուկրաինայի անվտանգային իրավիճակը մնում է բավական բարդ և անկանխատեսելի, այս մասին հայտարարություն է տարածել Կիևում Միացյալ Նահանգների դեսպանատունը, գոչ անելով ամերիկացիներին անվտանգության նկատառումներից ելնելով լքել երկիրը։ Դեսպանատունը նաև զգուշացնում է հայրենակիցներին չմիանալ մեծ հավաքներին և չմասնակցել կազմակերպված այլ միջոցառումներին։ Ուկրաինայի հետ համաձայնագրի հարցով Ռուսաստանի պահանջները պահպանվում են, չեն փոխվել։ Բանակցությունների վերսկսման դեպքում ռուսական կողմը կպնդիր առաջարկներին հստակ պատասխան տալ, Ինտերֆաքսին ասել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն։ Նրա խոսքով ռուսական կողմը մասնավորապես պահանջում է Ուկրաինայի չեզոք, արտադաշինքային և ոչ միջուկային կարգավիճակ, գոյություն ունեցող տարածքային իրողությունների ճանաչում, այդ թվում Ղրիմի ներկայիս կարգավիճակի և ինքնահռչակ Դոնեցկի, Լուգանսկի հանրապետությունների ճանաչում։ Եթե Ուկրաինան ցանկություն հայտնի վերադառնալ բանակցությունների սեղան, մենք պատրաստ ենք դրական արձագանքել, հավելել է ռուսաստանցի բարձրաստիճան դիվանագետը։ Այս ֆոնին Ռուսաստանը հրթիռային հարվածներ է հասցրել Ուկրաինայի Վինիցա քաղաքին, ինչի հետևանքով առնվազն 21 մարդ է զոհվել, շուրջ 100-ը դիմել են բժշկական օգնության։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը և ճգնաժամային կառավարման գծով Եվրահանձնակատար Յանեշ Լենարչիչը համատեղ հայտարարություն են արել Վինիցայի վրա ռուսական հարձակման վերաբերյալ։ Նրանք հարձակումը որակել են որպես վայրագություն։ Ռուսական կողմն էլ Ուկրաինային է մեղադրում Դոնեցկի ավտոկայանը գնդակոծելու մեջ։ Հաղորդվում է, թե 2 զոհ կա, 4 վիրավոր։ Վերջին շրջանում Դոնեցկի ուղղությամբ հարվածները հաճախակի են դարձել, կադրերում երևում է, որ արկերն ընկել են ավտոկայանի ուղությամբ։ Եվ ամփոփենք պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 38,170 ռուս զինվորի։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով ոչնչացվել է 1685 տանկ, 3,872 զրահամեքենա, 841 ռետանային համակարգ, համազարգային կրակի 247, հակաօդային պաշտպանության 109 համակարգեր, 221 ինքնաթիռ և 188 ուղղաթիռ։ Այսքան ենք առանձնացրել, այսքան են զարգացումները Հայաստանի, Արցախի և աշխարհի շուրջ, իսկ դուք շարունակեք դիտել առաջին լրատվականը, հետևել մեր ուղիղ հեռարձակումներին, բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Facebook-յան էջերին և վերջին լուրերը իմացեք, առաջինը տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշեղյանը։